իմ ծառաս հաջողություն պիտի գտնե եւ պիտի մեծնա ու պիտի բարձրանա ու խիստ պիտի փառավորվի։ Որքան շատեր անոր վրա ապշեցան, անոր երեսը մարդու երես են, ու կերպարանքը մարդու որդիներուն կերպարանքեն ավելի ավրված ըլլալուն համար։ Այնպես շատ ազգեր պիտի զարմացնե, թագավորները անոր առջև իրենց բերանը պիտի գոցեն, վասնզի իրենց չպատմվածը պիտի տեսնեն ու իրենց չլսածը պիտի իմանան։ Ով հավատաց մեր տված լուրին, Տիրոջը բազուկը որուն հայտնվեցավ, քանզի անիկա անոր առջև մատաղատունկի պես եւ ծարավուտ երկրե ելնող արմատի պես բուսավ, անիկա կերպարանք կամ վայելչություն չուներ, որպեսի անոր նայեինք, ոչ ալ այնպիսի երևույթը, որպեսի անկյախորժեինք, անիկա մարդոցմե անարգվեցավ ու երեսը ձգվեցավ, վշտերու տեր ու ցավերու տեղյակ եղավ, անկե երես դարձնելու մարդու պես եղավ, անարգվեցավ ու անոր չհարկեցինք, իրավցնե անիկա մեր ցավերը վերցուց ու մեր վիշտերը իր վրա առավ, մենք զանիկա վիրավորված, աստուծմե զարնված ու չարիքի հանդիպած սեպեցինք, բայց անիկա մեր մեղքերուն համար վիրավորվեցավ եւ մեր անօրենություններուն համար ծեծվեցավ, մեր խաղաղության պատիժը անոր վրա եղավ եւ անոր վերքերով մենք բժշկվեցանք, ամեկս ոչխարներու պես մոլորեցանք, ամեկս մեր ճամփան դարձանք, Տերը մեր ամենուն անօրենությունը անոր վրա դրավ, անիկա անօրենություն կրեց ու չարչարվեցավ, բայց իր բերանը չբացավ, մորթվելու տարվող ոչխարի պես, իր խուզողներուն առջև մունջ կեցող մաքիի պես իր բերանը չբացավ, նեղությամբ եւ դատապարտությամբ վերցվեցավ, ու անոր ազգուտոհմը ով պիտի հայտնե, քանզի անիկա կենթանիներուն երկրեն կտրվեցավ, անիկա իմ ժողովրդից հանցանքին համար զարնվեցավ, անոր գերեզմանը ամբարիշներուն հետ դրվեցավ, բայց երբ մեռավ, հարուստին հետ եղավ, քանզի անիկա անօրենություն մը չգործեց, ու անոր բերնին մեջ նենգություն մը չգտնվեցավ, Տերը հաճեցավ, որ ան ճզմվի եւ տագնապի հանդիպի, երբ իր անձը մեղքի համար ողջակիզե, անիկա սերունդ պիտի տեսնե, իր օրերը պիտի երկրցնե, ու Տիրոջը կամքը անոր ձեռքով պիտի հաջողի, իր անձին աշխատությունը պտուղը տեսնելով պիտի կշտանա։ Իմ արդար ծառաս իր գիտությունովը շատերը պիտի արդարացնե, քանզի անոնց անօրենությունները ինք պիտի կրե, անոր համար մեծերուն հետ բաժին պիտի տամանոր, եւ հզորներուն հետ ավարեն բաժին պիտի առնե, քանզի իր անձը մահվան մատնեց, հանցավորներու հետ սեպտվեցավ, շատերու մեղքը վերցուց ու հանցավորներու համար միջնորդություն ыրա։ Սերներ, մենք տեղեկատվական դարում ենք ապրում, լրատվությունը բազմազան ձևով մեզ հասնում է ամեն կերպերով, հեռուստացույց, համացանց, թերթեր, լրատվական տարբեր միջոցներ, հորդում է նորությունները, լուրերը հորդում են եւ ամեն օր մենք լսում ենք նոր բաներ, ակնկալում ենք, որ լավը լսենք, բայց մեծամասնությամբ վատ լուրեր ենք լսում, ինչ ենք լսում, այսինչ այնինչ երկրներում ռումբեր պայթեցին, այսքան մարդիկ մեռան, այսքանը հիվանդանոցների մեջ ծանր վիճակում են, սպանություններ, առևանգումներ, ինքնասպանություններ ցավոք սրտի, որքան շատացել են այսօր, եւ մենք այս կարգի բաներ ենք լսում այսօր, ինչ զգացողություն ունեցաք, երբ որ լսեցիք, որ մի ադրբեջանցի մարդասպան, մի ստահակ, կենթանացին մի արարած, որ կացինով քնած հայ զինվորականին սպանել էր, տարան Ադրբեջանում հերոս դարձրեցին, ազատեցին բանտից, ինչ զգացողություն ունեցաք, անշուշտ գիտեմ, որ բոլորիդ վրա ծանր զգացողություն եղավ, եւ այսօր լուրերը մեծամասամբ շատ
ավելի բացական են, քան դրական։ Ուրախանալու շատ բաներ չկան։ Մարդիկ ասում են, լավ ասենք, որ լավ լինի։ Լինում է այդպես։ Դա դատարկ սրտի մխիթարանք է, այդպես չէ։ Լավ ասելով լավ չենք լինում։ Մենք ոչ թե լավատես ենք, մենք իրատես ենք։ Իրավիճակներն են ցույց տալիս։ Լավատես լինել լավ զգացողություն է, լավ վիճակ է, բայց հաճախ այդպես չէ, եւ դրա հետևանքով շատ հաճախ մենք հիասթափվում եւ գայթակղություններ ենք ունենում, որտեւ ցանկանում ենք լավին, բայց վատը պատահեց։ Ուրեմն աշխարհի բերած լուրերը հուսադրող չեն, լավ չեն։ Լավ ում գնանք։ Եթե աշխարհը այդպիսին է, միակ տեղը որ պիտի գնանք Աստծուն։ Տեսնեք Աստված ինչ լուրեր ունի մեզ համար։ Ինչ եք ակնկալում, լավ։ Հենց սկզբից վատ լուր է։ Աստված էլ, միթե Աստված էլ վատ լուր ունի, այո, Աստված վատ լուր ունի, այն էլ մի քանի հատ, բայց մի շտապեք։ Հետևանքը լավ է, որովհետև լավ լուրերի ժամանակն էլ կա։ Ուրեմն առաջի վատ լուրը հետևյալն է. Աստված հռչակում է, համայն մարդկությունը մեղավոր է։ Աստված մեղադրող կողմն է։ Ինչպես թե համայն մարդկությունը, բա լավ մարդ չկա։ Աստված ասում է բոլորը մեղավոր են։ Որպեսզի մեր ասածները ապացուցվի, բերենք հենց Աստծո խոսքը, տեսնենք ինչ է ասում։ Հռոմեացիս 3:23 համար։ Բոլորը մեղք գործեցին եւ Աստծո փառքից ընկած են։ Բոլորը անխտիր բացառություն չկա։ Բոլոր ադամական սերունդը Աստծո փառքից ընկած է։ Դեռ ավելին, եկեք Հռոմեացիս 3:10-18 համաները կարդանք, հավելյալ ձևով թե Աստված ինչպես է մեզ ներկայացնում Ադամը իր ամբողջ էությամբ։ Հռոմեացիս 3:10 համարից։ Ինչպես գրված է թե արդար չկա եւ ոչ մեկը։ Եթե այսօր մեկ իրեն արդար է կարծում, Աստծո չափանիշներով ինքը խափանված է։ Աստված հռչակում է արդար չկա եւ ոչ մեկը։ Մեկը չկա որ հասկանա, մեկը չկա որ Աստված փնտրե։ Բոլորը խոտորեցան, մեկտեղ անպիտան եղան, աղեկությունը նող չկա, մեկն ալ չկա։ Նրանց կոկորտը բաց գերեզման է, իրենց լեզվով նենգավոր եղան, իժերի թույն կան նրանց շրթունքների տակ։ Եվ հիմա դուք ասում եք, որ ոչ բոլորին է, այնքան լավ մարդիկ կան։ Աստված է ասում, որ բոլորին է անխտիր։ Անոնց բերանը անեծքով եւ դառնությունով լեցուն է։ Նրանց ոտքերը կաճապարեն արյուն թափելու, կործանում եւ թշվառություն կա իրենց ճամփաների մեջ, խաղաղության ճանապարհը չճանաչեցին, Աստծո վախը չկա նրանց աչքերի առջև։ Այսպիսի բնութագիր է տալիս Աստված ադամական բնություն ունեցող մարդուն։ Լավ, բայց շատ մարդիկ կան, որ այսպես չեն վարվում, նրանց լեզուների տակ թույն չկա, այսինքն շատ քաղցր լեզվով են խոսում, իրենց վարվեցողությունը, իրենց վերաբերմունքը շատ բարի է, դրական է։ Մենք դրա համար պիտի գնանք եդեմական պարտեզ, տեսնենք արմատը որտեղից է գալիս։ Իսկ եդեմական պարտեզում կատարվեց այն, ինչ որ չենք ուզի երբեք լինի։ Մարդը Աստծուն աննազանդ գտնվելով Սատանային լսեց եւ մեղավոր բնությունը իր մեջ եկավ։ Ադամը մեղավոր դարձավ, հետևաբար իր սերունդներն էլ ժառանգաբար այդ մեղավոր վիճակը կրում են։ Բայց դու հիմա իրավացիորեն ասում ես, Ադամը մեղք գործեց, թող ինքը իր մեղքի պատիժը կրի։ Ես ինչ մեղավոր եմ։ Իրավացի ես։ Եթե մարդկային սկզբունքներով դատենք, իրավացի ես։ Մի անձնավորություն ուրիշի մեղքի համար ինչի պիտի պատասխան տա։ Մանավանդ որ այդ հազարավոր տարիներ առաջ տեղի ունեցած մի դեպք է։ Բայց այդ բանը ժառանգաբար եկավ։ Մեր նախահայրը այդ գործեց եւ մենք ժառանգաբար այն ստացանք։ Տեսեք Աստված ինչ է ասում այս կապակցությամբ։ Եսայի մարգարեություն 43-րդ գլուխ 26-27 համարները։ Քո նախահայրդ մեղք գործեց, դու զրուցիր որ արդարանաս։
Նա մեղքը գործեց, այդ մեղքի բնությունը դու ստացար, բայց եթե դու խնդրես, այդ մեղքերի թողություն պիտի լինի, այդքան հեշտ։ Ուրիշ մեկ համար, Եսայի 52:3-ը ձրի մեղքի ծախվեցինք, առանց ստակի պիտի փրկվենք։ Այսինքն, այդ մեղքը ինքնաբուխ ձևով մեր մեջ եկավ, մեր ծնունդով, բայց առանց ստակի, առանց դրամ տալու, առանց մի գործ անելու, առանց չարչարանքի փրկություն պիտի ունենանք։ Տեսնում եք, Աստված լուծումը բերել է դրա։ Նորից կարծում եմ, որ շատ հակառակողներ կարող են լինել, ասելով, որ գիտեք, ինչի մասին է խոսքը, տասնաբանյա օրենքը մենք պահում ենք։ Կա այդպիսի մեկը, եթե ձեռք բարձրացնի ուրախ կլինենք, բայց չկա, ավելի ուրախ ենք, որ ձեռք բարձրացնող չկա, որովհետև դա նշանակում է բոլորս էլ հասկանում ենք, որ այդ տասնաբանյան պահելը անկարելիություն է։ Նրանք, ովքեր որ ասում են մենք պահում ենք, դա մաքուր կեղծավորություն է։ Փարիսեցիներից էլ այն կողմ կեղծավորություն է։ Որովհետև այն Տեր Հիսուս ասաց, եթե ասում ենք մի սպանիր, բայց մեր մտքի մեջ, մեր նմանակին, մեր եղբորը, մեր ընկերոջը անմիտ ենք ասում, արդեն մարդասպան ենք, արդեն դատաստանի ենթակա ենք։ Տեր Հիսուս հոգևորացրեց այդ օրենքը, որպեսզի մեկը չպարծենա ասելով, որ ես այդ օրենքը պահում եմ։ Հետո Աստծո տված օրենքը միայն տասնաբանյան չէր, հարյուրավոր օրենքներ տարբեր բնույթի, որ պահելը անկարելություն է։ Եվ եթե բոլորը պահես ու մեկ օրենքի մեջ թերանաս, դա նշանակում է ամբողջ օրենքը դու ձախողել ես, չես պահել։ Աստծո առջև որևէ մեկը պիտի չարդարանա օրենքի գործերով, քանզի օրենքով մեղքը կճանաչվի։ Եվ տեսեք, Աստված ինչպես է բնութագրում մարդու սիրտը։ Երեմիա 17:9 համարը։ Մարդու սիրտը խիստ չար է եւ խաբեբայ է։ Այդպիսին է մարդու սիրտը, բոլոր մարդկանց սրտերը այդպիսին են։ Երկու գեղեցիկ համարներ կան Երեմիայի մեջ, եկեք միասին քննենք։ Երեմիա 13:23-ը միթե կարելի է որ եթովպիացին իր մորթը կամ ինձ իր խայտուցները փոխե։ Եթովպիացին ինչ մորթ ունի։ Սև է։ Հնարավոր է որ այդ սևը ճերմակ դառնա։ Հա? Մայքլ Ջաքսոնը մի քանի 100 գործողություններ կատարեց, ճերմակ երևում էր, բայց բնականոնը իրենը սևն է։ Այսինքն եթովպիացին իր մորթը չի կարող փոխել։ Այդպես էլ մարդը իր սիրտը չի կարող փոխել այն բնությամբ, այն ծնունդով չար է։ Կամ ինձ ասվածը ընձայռուցն է, ինձը leopard, լեոպարդ ռուսերենով։ Այդ կենդանի վրա ինչ կա։ Խայտուցներ կան, խայտուցները գիտեք ինչ է այդ պուտերը, այդ կետերը, որ կա իր վրա։ Հնարավոր է որ դրա հաջորդ սերունդը, այսինքն իրենից ծնված ձագը այդ խայտուցները չունենա։ Հնարավոր չէ։ Հետևաբար մարդն էլ իր սիրտը երբեք հնարավոր չէ, որ կարողանա փոխել։ Դուք ալ չարություն անելու սորված լինելով, կարենաք աղեկություն անել։ Չարության սորված լինելով մարդկանց սրտի խորհուրդները իրենց ծնունդով արդեն չար են։ Եթե ուսումնասիրենք փոքր երեխայի վարվեցողությունը, կեցվածքը, մտածումները, փոքրուց նրա մեջ ինչ կտեսնենք, անձնասիրություն, նախանձ, չարություն, արդեն փոքրուց այդ բաները երևում են։ Ինչի համար, որտեվ արդեն այդ մեղքով, ադամական մեղքով նա ծնվեց։ Մեկ համար էլ կարդանք ուրեմն Երեմիայի 2:22-ը, եթե բորակով լվացվեք ու շատ օճառ էլ գործածեք, ձեր անօրությունները արջևս բիծի պես կմնան, կսե Տերը։ Ինչ ուզում ես արա։ Մի լավ լվակ ես, օճառով, տարբեր միջոցներով, միևնույնն է։ Ձեր անօրությունները ասում է բծի նման ձեր վրա մնում են, որովհետև ձեր բնությունը այդպիսին է։
Տեսնում եք, Աստված ամբողջությամբ գետնին է զարկում մարդու ադամական բնությունը։ Այսօր թերևս այս բաները խոսելով շատերի առջև մենք բացասական մտածողություն ունեցող մարդիկ պիտի երևանք, բայց ճշմարտությունը սա է։ Ավելի լավ է ճշմարտությունը խոսվի, որ հաճախ դրա ազդեցությունը կամ հակազդեցությունը նեգատիվ է, բացասական է, քանց թե մենք կեղծենք Աստծո խոսքը, քավլիցի, մենք կանչված ենք Աստծո ճշմարտությունները խոսելու եւ դա պիտի անենք, միջև վերջ։ Ուրեմն Աստված մեղադրող կողմն է, մարդկությանը մեղադրում է։ Իսկ եթե մենք գնանք Գաղատացիս 5-րդ գլուխը, հետեւյալ պատկերը պիտի տեսնենք։ Գաղատացիս 5-րդ գլուխ 19-ից 21 համարները։ Արդ մարմնի գործերը հայտնի են, սրանք են շնություն, պոռնկություն, պղծություն, գիջություն, կռապաշտություններ, կախարդություն, թշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ, հակառակություններ, երկպառակտություններ, բաժանումներ, չար նայվածքներ, մարդասպանություններ, գինովություններ, անառակություններ եւ ինչ որ սրանց նման են, մասամբ նորին։ Զոր հիմիկվանե ես ձեզի կսեմ, ինչպես առաջվանել կսեի, որ այսպիսի բաներ գործողները Աստծո արքայությունը պիտի չժառանգեն։ Մարդու բնությունը ամբողջությամբ բացահայտում է Աստված։ Եվ այն նրան, որ ասի, որ իմ մեջ չկա այդ բանը, Աստված է ասում, բոլորի մեջ կա այս ամեն բաները, բայց շնություն, պոռնկություն, ինչի մասին է խոսքը։ Մենք քաղաքակիրթ մարդիկ ենք։ Աստված ասում է, դրա պոտենցիալը բոլոր մարդկանց մեջ կա։ Եթե չես անում, այդ պոտենցիալը մարդու մեջ կա։ Եթե նման հող կամ իրավիճակ ստեղծվի, այն մարդը, որ իր բնությունով շատ փափուկ մեղմ է, կարող է մարդասպան դառնալ, այդպես է թե չէ։ Կարող իրավիճակները կարող են ստիպել այդպիսին դառնալու համար։ Ուրեմն Աստված այսպես է նկարագրում մարդու բնությունը։ Այս երկրավոր կյանքի մեջ մեկը, որ անօրություն է անում եւ բռնվում է, որ մեղք է համարվում, ինչ են անում նրա հետ, ինչպես են վարում, դատ են տեսնում, չէ, դատապարտում են, ազատազրկում են, չէ, կարող է այդ ազատազրկումը լիներ պայմանական, կամ մի քանի ամիս բանտարկություն, մի քանի տարի, միջև life in prison կամ միջև կյանքի վերջ պիտի նստի, կամ էլ մահապատիժ, այդպես էլ է լինում։ Աստծո դատաստանը, Աստծո հռչակումը միայն մահ է։ Մեղքի համար միայն մահ է։ Ուրեմն երկրորդ վատ լուրը կա։ Մահ։ Պատճառը ինչ է? Պատճառը մեղքն է։ Մեր նախահայրը եւ իր կողակիցը ստեղծվել էին հավիտյան ապրելու համար։ Սակայն մեղքի պատճառով մահկանացու դարձան, թշվառ դարձան, թեև Ադամը իր մարմնի զորությամբ 930 տարի ապրեց։ Սակայն այդ զորությունը հիմա մարդիկ չունեն, մարդու կյանքի տարիները որքան են? 70, եթե ուժով եւ զորությամբ 80 էլ լինեն, դրանց փառքը տառապանք եւ ցավ է, այդքան բան։ Հռոմեացիս 6:23-ը մեղքի վարձքը մահ է։ Աստված նախ բացահայտեց, որ մենք մեղավոր ենք, հիմա էլ հռչակում է հետևյալը. մեղքի վարձքը մահ է։ Այս համարը շարունակություն ունի, որ մեզ շատ հուսադրող է, բայց դա լավ լուրերի բաժնում։ Հռոմեացիս 5-րդ գլխից պիտի կարդանք, Հռոմեացիս 5-րդ գլուխ եւ 12-14 համարները, հետևյալն է ասում. Վասնզի ինչպես մարդեմը մեղքը աշխարհ մտավ եւ այն մեղքեն մահը Ադամից եկավ եւ շարունակվեց սերունդների վրա, այնպես բոլոր մարդոնց վրա տարածվեցավ մահը, քանզի ամենքն էլ մեղանչեցին։ Վասնզի միջև օրենքի ատենը աշխարհի մեջ մեղք կար, բայց մեղք չէր համարվում, քանի որ օրենք չկար։ Եթե օրենքը չի ասում, որ մարդ սպանելը մեղք է, մեղք չէր։ Բայց երբ որ ասեց մեղք է, այդ ժամանակ դարձավ ուրեմն մեղք։ Սակայն մահը Ադամից մինչև Մովսես թագավորեց, նաև Ադամի հանցակի նման չմեղանչողների վրա էլ,
որ օրինակ էր անոր, որ ետքը պիտի գար։ Մենք Ադամի նման մեղանչեցինք։ Մենք այդ մեղքը գործեցինք։ Ոչ։ Բայց այդ մեղքը մեր վրա էլ անցավ։ Նրանք, ովքեր Ադամի նման չմեղանչեցին։ 17 համարը։ Վասնզի եթե մեկ մարդու մեղքով մահը թագավորեց։ Նաև 18 համարը, ուրեմն ինչպես մեկին հանցանքով բոլոր մարդոց դատապարտության վճիռ եղավ։ Եվ նաև 19 համարը, ինչպես մեկ մարդու աննազանդությունով շատեր մեղավոր եղան, ուրեմն մեկի պատճառով եղավ։ Ադամ, այսինչ արեցիր։ Տես ինչ իրավիճակի մեջ ենք մենք հայտնված։ Բայց Ադամի փոխարեն ով էլ որ լիներ, մեզանից ով էլ որ լիներ, այդ աննազանդությունը եւ մեղքը պիտի գործեր, այնպես որ Ադամին եւ Եվային հանգիստ թողենք, երբեք չայպանենք։ Նրանք նոր առաջին ստեղծվածներն էին եւ անփորձ էին եւ նրանց փորձողը շատ փորձառու մեկն էր, որ կարողացավ նրանց խաբել։ Աստծուց տրված օրենքը բացահայտեց մեղքի մեղք լինելը։ Ուրեմն այդ օրենքի միջոցով հռչակվեց մեր մեղավոր լինելը։ Առաջի Կորինթացիս 15:56-ի մեջ ասում է. մահվան խայթոցը մեղքն է, այսինքն մեղքը պատճառ դարձավ մեր մեռնելու եւ մահը այսօր մարդկության վրա թագավորում է։ Թեև գիտնականներ լծված են այն գործին, որ կարողանան մարդու կյանքը երկարացնել, քլոնինգ անել, այդ միջոցներով, որտեղ տեսնում են, որ այս կյանքը շատ անցողիկ է, կարճ է։ Եթե մեկը 100 տարվա հասնում է, ասում են, ինչ երկար կյանք ապրեց։ Միևնույն է, մարդը մեռնում է, եւ դրա դեմը առնել հնարավոր չէ։ Աստված հռչակեց այն օրը, որ կերար, պիտի մեռնես։ Եվ Ադամը այդ օրը մեռավ ինքը, թեև մարմնի զորությամբ 930 տարի ապրեց։ Ուրեմն սկիզբը մեղքը, հետո մահը։ Վատ լուր համար 3։ Ես սա կոչվում է դատաստան։ Այստեղ Աստված ներկայանում է որպես դատավոր։ Եվ Աստծո մեղադրական եզրակացությանը պիտի հանգենք։ Եբրայեցիս 9:27-ում գրված է. մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ Ինչպես թե մեռնելով ամեն բան չի վերջանում։ Աշխարհի համար այդպես է։ Գերեզմանի մեջ դրեցին, վերջացավ։ Վրան փակվեց, հողը լեցվեց, չէ՞։ Եվ այդ փթելու կամ ասենք հող դառնալու process-ը սկսվեց։ Սակայն Աստված մեզ բերում է հետևյալ կարևոր ճշմարտությունը, որ մարդը մեռնելով չի վերջանում։ Վերջանալ չկա, որտեղ մարդը Աստծո պատկերի եւ նմանության պես է ստեղծված, երրյակ բնության պես ստեղծված, հոգի, շունչ կամ անձ կամ conscience գիտակցություն եւ մարմին։ Մարմինը գնաց հողին, մարդու անձը եւ հոգին պիտի մնան հավիտյան։ Նրա հիշողությունը, նրա ինքնագիտակցությունը հավիտյան պիտի մնա։ Ուրեմն մայից հետո դեռևս դատաստան կա, որ շատ ավելի սարսափելի է եւ կենթանի Աստծո ձեռք ընկնելը սարսափելի մի բան է։ Դատաստան։ Ուրեմն երրյակ բնություն կա։ Ինչ ապացույց ունենք, որ այդ երրյակ բնությունը կա։ Աստծո խոսքը մեզ բազմաթիվ ապացույցներ տալիս է։ Նախ Թեսաղոնիկեցիս թղթի մեջ է գրված, որ Աստված ձեր հոգին, շունչը եւ մարմին անարատ պահի միջև իր գալուստի օրը։ Կամ Եբրայեցիս 4:12 այդ գեղեցիկ համարը Աստծո խոսքը երկսայրի սուրի պես է եւ կենթանի է, որ կթափանցի մեր հոգին, շունչը եւ մարմինը եւ հոդվածները, նրա առջեւ որևէ բան թաքնված չկա, այլ պարզ եւ հայտնի է։ Ուրեմն մենք երրյակ բնություն ունենք սիրելիներ։ Ոչնչացում չկա, մեռնողը միայն մարմինն է, դրանից հետո դատաստան կա։ Ինչն է դատաստանի նյութը, ինչի համար Աստված պիտի մեզ դատի, որ մենք Ադամից ստացած մեղավոր բնություն ունենք, դրա համար։ Ոչ։
Եթե այդպես լիներ, մենք կարող ենք ասել, Տեր Աստված, ես ինչ մեղք ունեմ, որ ծնունդով այդ մեղավոր բնությունը ես ստացա, ես ինչ մեղք ունեմ, ես ինքս ինձ փոխելու կարողությունը, հնարավորությունը չունեի։ Մեր կատարած մեղքերը մեր մեղավոր բնության արդյունքն են։ Սակայն մենք մարդկությունը պիտի դատվի մեկ բանի համար։ Հիսուս Քրիստոսը մերժելու համար։ Ահա դատաստանի նյութը, որպեսզի բոլորը անպատասխանի մնան։ Հայտնության 20-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հետևյալը։ 20-րդ գլուխ 11-15 համարները մեզ ներկայացնում է Աստծո դատաստանի աթոռը։ Շատ զորավոր է այն։ Այսօր մարդիկ վախենում են դատարան գնալու, դատ ունեն, դողում են, ինչ պիտի պատահի, ինչ պիտի որոշում ընդունեն իրենց համար։ Բայց թե այս երկրավոր դատարաններից ու դատավորներից այդպես վախ կա, բա ինչպիսի վախ մարդը պիտի ունենա Աստծուց։ Տեսեք ինչ է գրված։ Հայտնություն 20, 11 համարից։ Մեծ ճերմակ աթոռ տեսա, որի վրա մեկը նստած էր։ Նրա երեսեն երկիր ու երկինք փախան ու տեղը չգտնվեցավ անոնց։ Աստված արդար զորեղ դատավոր է։ Տեսա պստիկ եւ մեծ մեռելներ, որոնք Աստծո առջև կանգնած էին։ Գրքերը բացվեցին եւ ուրիշ գիրքն էլ բացվեց, այսինքն կյանքի գիրքը։ Եվ գրքերի մեջ գրված մեռելները դատվեցին իրենց գործերի համեմատ։ Եվ ծովը իր միջի մեռելները տվեց եւ մահը եւ դժոխքը իրենց միջի մեռելները տվին։ Ամեն մեկ իր գործերի համեմատ դատվեցավ։ Եվ մահը ու դժոխքը կրակի լճի մեջ ձգվեցան։ Սա է երկրորդ մահը, եւ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեցավ, կրակի լճի մեջ ձգվեցավ։ Շատ սարսափելի է, ահավոր է, անտանելի է։ Տեր Հիսուս ավելի շատ դժոխքի մասին խոսեց, քան դրախտի։ Եվ այսօր մարդիկ կան, որ ասում են, ինչ դրախտ, ինչ դժոխք, շատերն են այդպես ասում։ Անգամ հարանվանություններ կան, որ ասում են, դժոխք չկա, որտեղ Աստված բարի է։ Աստված բարի լինելով ինչպես կթույլ տա, որ մարդը գնա դժոխք։ Աստված մարդու համար դժոխք չստեղծեց երբեք։ Դժոխքը ստեղծված էր սատանայի եւ իր չար հրեշտակների համար։ Բայց Աստված ինչ անի, որ մարդը իր կյանքի ամբողջ տևողությամբ մերժում է Աստծո կատարած այդ սքանչելի փրկությունը։ Հիսուսին մարդիկ մերժում են, որ այս աշխարհ եկավ մի մեծ առաքելությամբ, եւ դա իմ եւ քո փրկությունն էր։ Նա կատարեց այդ փրկությունը, եւ նրա սպասածը ակնկալիքը, որպեսզի մենք այդ փրկությունը ընդունենք։ Այսքան բան հավատքով միայն ընդունենք, Աստված ուրիշ բան չի պահանջում մեզանից։ Դժոխքը վերջին տեղը չէ ի դեպ։ Այն սպասատեղի է, միջև որ ճերմակ աթոռի դատաստանը տեղի ունենա, եւ ասում է դժոխքը իր միջի մեռելները տվեց, եւ բոլորը պիտի գնան ծծումբով այրված կրակի լիճը։ Միտեղ որտեղ երբեք կրակը չի դադարում։ Երբեք կրակը չի դադարում։ Այսօր երբ որ ջերմաստիճանը 100 աշճանից անցնում է, 100 աշճան Ֆարենհեյթով կամ Սելսիուսով, երբ որ 40 աշճան անցնում է, մարդիկ էլ չեն դիմանում, այս ինչ տաք է, չեք դիմանում։ Փնտրում են հովտեղ, մի ստվերոտ տեղ կամ այս air condition-ները անպայման պիտի լինեն, որ մարդիկ դիմանան։ Բայց եթե 100 աշճանին չեք դիմանում, բայց ծծումբի կրակի լճի մեջ ինչպես պիտի դիմանաք։ Մեկ օր չէ, երկու օր չէ, մեկ ամիս չէ, հավիտյանս հավիտենից պիտի լինի այդ ամենը։ Եսայի 5:14-ը այսպես է գրված. Սրա համար դժոխքը ինք իրեն կլայնեցնե ու բերանը չափից դուրս կբանա։ Անոր պարծանքն ու բազմությունը եւ աղաղակ ու զվարճությունը անոր մեջ պիտի իշտեն։ Այսինքն այս նեգատիվ ձևով, բացական ձևով, այդ աղաղակը ինչ զվարճության մասն է խոսքը, սարսափելի մի տեղ պիտի լինի եւ դժոխքը ինք իրեն լայնացնում է, որտեւ շատվոր են, որ լայն ճանապարհով գնում են եւ պիտի հայտնվեն դժոխքում ու ծծումբի այրած կրակի լճում։ Ցավալի է, ցավալի է։
Ինչի համար է ավետարանությունը երկրի վրա։ Միայն մեկ նպատակով, որ մարդիկ ճշմարտությունը լսեն, ապաշխարեն եւ դժոխք գնալու փոխարեն փրկվելով հավիտենական կյանքով գնան Աստծո թագավորությունը։ Սա է ամբողջ նպատակը։ Շատ բացական բաներից խոսեցինք, չէ՞։ Արդյոք ընկճվեցիք։ Գանք լավ լուրերին։ Լավ լուր համար 1։ Աստված բարի է։ Հետևաբար իր բերած լուրերն էլ բարի են։ Ուրեմն դրա համար մենք չասենք լավ լուր, ասենք բարի լուր։ Ավետարանը ինչ է։ Բարի լուրի ընծայումն է։ Բարի լուր է մեզ տրված։ Աստված բարի է։ Աստված ողորմած է, գթած է, մեղավոր մարդուն չի ուզում, որ կորսվի, երկայնամիտ է, սպասում է, որ մարդը ապաշխարի։ Ուրեմն այս ընկած վիճակից մարդուն հույս կա։ Հնարավորությունը տրված է եւ դա մեղքի դատապարտությունից ազատագրումն է։ Մեղքից որպեսզի մեկ ազատագրի, պետք է որ արդարանա։ Բայց մարդը իր կարողություններով այդ արդարացումը ստանալու միջոցը չունի։ Չի կարող, որտեղ Աստծո օրենքի մեջ գրված է, առանց արյուն թափելու մեղքերի թողություն չկա, արդարացում չկա։ Լավ, մարդը իր կյանքով պիտի վճարի, ուրեմն ինչ է սրա լուծումը։ Լուծումը արդեն 2000 տարի առաջ կատարվել է խաչի վրա։ Հիսուս միակ արդարը, միակ սուրբը իր կյանքը խաչի վրա զոհեց, որպեսզի մենք իր թափված արյան զորությամբ եւ արժանիքով արդարանանք։ Տեսեք ինչ է գրված Հռոմեացիս 3:21-ի մեջ։ Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսի հավատքից է, որ բոլոր հավատացողների վրա կլինի։ Հիսուս Քրիստոսի հավատքից։ Մեկը երբ որ հավատում է, Հիսուսին ընդունում է, այդ արյան միջոցով արդարանում է, մեղքերի թողություն եւ քավություն է լինում։ Աստված ասում է, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես են, ձյունի պես պիտի ջերմականան։ Մեր անցյալը պիտի անցնի, Աստված ջնջում է այն Հիսուսի արյան արժանիքով։ Իսկ ովքեր որ Տիրոջը չեն եկել, իրենց կատարած բոլոր մեղքերը իրենց ուսերի վրա դարսված են։ Եվ դրանց համար Աստծո առջև կանգնել եւ պատասխան տալ կա։ Այս ամենը սիրելիներ, Աստծո սիրո արդյունքն է։ Հռոմեացիս 5:8 Աստված իր սերը, որ մեր վրա ուներ, հայտնեց, երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոս մեզ համար մեռավ։ Մենք մեղավոր ենք, մեղքերի մեջ ենք, այս աշխարհի ընթացքով ենք գնում։ Աստված այն ժամանակ մեզ սիրեց։ Աստված այսօր մարդուն չի ասում, գնա մեղքերիցդ կսրբվես, մի լավ վիճակի որ լինես կմտածենք։ Հնարավոր չէ։ Մարդը ինքը իրեն չի կարող բարելավել, եթե արտաքինից ինքը, ասենք, իրեն ցույց տա, որ բարեկիրթ է, եւ կարող է, կան այդպիսի մարդիկ, որոնք բարձր կրթություն ունեն, դաստիարակություն ունեն, արտաքինից բարեկիրթ են, սակայն սիրտը չի փոխված։ Այդպիսի մարդկանց ոտքի ծայրի վրա կողեք։ Եվ այն ժամանակ կտեսնեք այդ կրթված, այդ բարի մարդը ինչպիսի մի իրավիճակ կունենա։ Աստված իր սերը հայտնեց իր ձեռքերի գործերի վրա, մեղավորների համար։ Առաջի Հովհաննես 4:10 Այս բանի մեջ է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, հապա նա սիրեց մեզ եւ իր որդուն ղրկեց մեր մեղքերին քավություն լինելու։ Ոչ թե առաջ մենք իրեն սիրեցինք, ինքը մեզ սիրեց։ Աստված գութ ունի մարդկանց վրա, չի ուզում մարդիկ կորսվեն, դժոխք գնան, ուզում է որ փրկվեն եւ հավիտենական կյանք ունենան։ Ամենը խաչի վրա տեղի ունեցավ, այս մահը Տեր Հիսուսի կոչվում է փոխանորդական մահ։ Այսինքն, մենք որպես մեղավորներ մեր տեղն էր խաչը, սակայն Հիսուս, որ անմեղ էր, արդար էր, սուրբ էր, մեր փոխարեն մեղավոր համարվեց, խաչի վրա ելավ եւ համայն մարդկության մեղքը իր վրա վերցրեց։ Հիսուս մեր դատապաշտպանը։ Սկիզբը ինչպես սկսեցինք, Աստված մեղադրող կողմն էր, չէ՞։
Հիմա Հիսուս մեր դատապաշտպանն է, ինչ սքանչելի է, հիանալի է։ Եսայի 33:22-ը, քանզի մեր դատավորը Տերն է, որ ինքը դատում է։ Մեր օրենսդիրը Տերն է, մեր թագավորը Տերն է, բայց նա մեզ պիտի ազատի։ Եվ Հոբը ասում է. Իմ դատապաշտպանը երկինքն է։ Մենք ունենք այդ դատապաշտպանը։ Հիսուս այսօր մարդկության համար ուզում է այդ դատապաշտպանը լինել։ Նրանք, ովքեր որ իրեն հավատում են, իր արյունով, հոր առջև ներկանալով դատապաշտպանում է եւ մարդիկ մեղքերի թողություն ու քավություն են ստանում։ Եթե չունես դատապաշտպանը Հիսուս Քրիստոսը, կորցված վիճակի մեջ ես, մտածիր։ Աստված մեզ այնց ոչինչ չի ուզում սերներ, որովհետև Ադամի ձեռքից ինքը լավ բան չի սպասում։ Մեր սիրտը չար է, իր առջև ինչպես պիտի գնանք։ Դրա համար այս կրոնները, որ ստեղծված են, եւ նրանց նպատակն է այս արա, այն արա, ոչ միայն պատվիրան են տալիս, պարտադրում են։ Լավ մարդ եղիր փրկվելու համար։ Կարելություն է սա։ Անկարելություն է։ Օրենքի գործերով փրկություն չկա, օրենքի գործերով արդարացում չկա, այլ փրկությունը ձրի է։ Հիսուսի արյան արժանիքով է, ձրի, անվճար։ Եփեսացիս 2:8 համար։ Շնորհքով փրկված եք հավատքի միջոցով, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո ձրի պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը չպարծեն ասի, ես գործեր արեցի, լավ բաներ եմ արել։ Ես բարերար եմ, ամբողջ ազգի համար, մարդկության համար, եւ եթե ես չփրկվեմ, ով պիտի փրկվի։ Սա խաբեություն է, ինքնախաբեություն է։ Միայն Հիսուս Քրիստոսի շնորհքով, grace տրված ձրի պարգև, եւ դա կլինի հավատքի միջոցով, որպես մեր հավատքի արդյունքը մեր հոգիների փրկությունը պիտի ունենանք։ Բարի լուր համար 2 փրկվելուց հետո ինչ սիրելներ։ Ասեք փրկվեցինք, հետո լավ, մեղավոր ենք, հիմա փրկված ենք։ Հավիտենական կյանք։ Հավիտենական կյանք։ Սկզբում հիշում եք Հռոմեացիս 6:23 ասեցինք, ասենք գրված է մեղքի վարձքը մահ է եւ այդտեղ կանգնեցինք։ Հիմա շարունակությունը։ Մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո ձրի պարգևը հավիտենական կյանք Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Թերևս ոմանք, որոնք տարակուսում են, կասկածում են, ասում են, որ դե լավ է հավիտենական կյանքը ով գնաց, ով մտավ, որ մի օրինակ գոնե կա, թե չէ, հա? Կա այդպիսի օրինակ։ Մեր հավատքի առաջնորդը այդ օրինակը մեզ թողեց, որպեսզի մենք իր շավիղներին հետևենք։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլխի մեջ եւ 12-15 համարները պիտի կարդանք, առաջի Կորինթացիս 15։ Մեռելների հարության վրայով է գրված սերներ։ Մեռելների հարությունը քրիստոնեության ամենամեծագույն հավատալիքն է։ Եթե մեռելների հարություն չկա, պարապ տեղն ես Աստծուն հավատում։ Աստուն ինչի համար ենք հուսացել։ Այս կյանքի բարիքների համար։ Աստծո խոսքը ասում է, դուք ամեն մարդկանցից ավելի խղճալի եք, բայց ահա տեսնենք ինչ է գրված։ Ուրեմն եթե Քրիստոս կքարոզվի, որ մեռելներից հարություն առած է, ինչպես ձեզանից մեկ քանիսները կսեն մեռելների հարություն չկա, արդեն Քրիստոսի հարությամբ մեռելների հարություն առնելու այդ հույսը մեզ բերված է։ Եթե մեռելները հարություն չեն առնել, Քրիստոս էլ հարություն առած չէ։ Եթե Քրիստոս հարություն առած չէ, մեր հավատքը պարապ է, եւ տակավին մեր մեղքերի մեջ ենք, եւ մենք էլ որ քարոզում ենք, Աստծո սուտ վկաներն ենք լինում, որովհետեւ ասում ենք Քրիստոս մեռելներից հարություն առավ։ Բայց օրհնյալ է Տերը, ինքը իրապես մեռելներից հարություն առավ, եւ հավիտյանս հավիտենից կենթանի լինելով նորից չի մեռնելու, մահը նրա վրա իշխանություն չունի։ Հետևաբար իրեն հավատալով մենք էլ մեռելներից պիտի հարություն առնենք։ Պողոս առաքյալը Ագրիպաս արքայի դեմ կանգնած էր։ Գործք առաքելոց 26:8 եւ ասաց. ինչ չհավատալու բան կա, որ Աստված մեռելները կհարուցանի։ Աստված իր խոսքով երկինք ու երկիրը ստեղծեց։
այս ամբողջ ներդաշնակությունը տիեզերքի մեջ եւ երկրի վրա այդ ամենը խոսքով ստեղծեց, իր համար դժվար բան կա մեռելներից հարություն տալու։ Հիսուս իր կենթանության երկրի վրա եղած ժամանակ շատ ապացույցներ մեզ թողեց, հարություն տալու օրինակներ ունեցանք։ Ղազարոս դուրս ելիր, եւ Ղազարոսը 4 օրվա մեռած, արդեն հոտած, այնտեղից դուրս ելավ կապանքներով փաթաթված, մարդիկ տեսան ու զարմացան։ Նայնի որբևարի կնոջ տղային, մեկ հատիկ տղային մեռելներից հարություն տվեց։ Հայրոսի աղջկան ասաց. «Տալիթա կումի, ելիր», եւ նա ելավ։ Եվ այս ամենը խոսքով եղավ։ Աստծո համար դժվար բան կա մեռելներից հարություն տալու։ Հովանու 3-րդ գլուխ 16 համար։ Եկեք բոլորս անգիր ասենք, սա պետք է որ անգիր իմանանք։ Աստված այնպես սիրեց աշխարհը, միջև որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատա, չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Տեր Հիսուս ասաց. ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Բայց նրանք ովքեր Հիսուսին չեն հավատում, որ մեռնեն, հաստատ հարություն պիտի առնեն, բայց ոչ հավիտենական կյանքի համար, այլ հավիտենական դատապարտության եւ կրակի այդ լճի մեջ գնալու համար։ Ցավալի է, ահավոր է։ Եվ ընտրությունը մարդու ձեռքն է։ Աստված մեզ տվել է կարողությունը բարին այո ասելու եւ չարը մերժելու։ Եվ այսօր Աստված մարդկության առջև դնում է կյանքը եւ մահը։ Կյանքը Քրիստոսն է, մահը դատապարտությունը եւ ծծումբի լիճն է, եւ ասում է կյանքը ընտրի որպեսզի ապրես։ Եվ մարդը այդ կարողությունն ունի իր սրտի մեջ այո ասելու, մնացած բոլոր գործերը Աստծունն են։ Աստված արդեն փրկությունը ամբողջացրել է։ Վերջնական է, Հիսուսի ձեռքով եղած է։ Մնում է որ այն մենք ստանանք, հավատքով ստանանք։ Հովանու 3:36 Նա որ որդուն կընդունի, կհավատա, հավիտենական կյանք ունի արդեն։ Եվ նա որդուն չի նազանդվում, կյանք չպիտի տեսնի, հապա Աստծո բարկությունը նրա վրա մնում է, կա արդեն։ Ովքեր որ Հիսուս որպես Տեր եւ Փրկիչ չունեն, Աստծո բարկությունը նրանց վրա է։ Գրված է Աստված իր սուրը մարդկության վրա է պահած։ Բարկացած է ամեն օր մեղավորի վրա։ Պատկերացնում եք, Աստված իր միածին որդուն մարդկության համար զոհի եւ մարդիկ մերժեն այդ զոհը, դա նշանակում է Քրիստոսի թանկագին սուրբ արյունը ոտքի տակ տալ։ Եվ այդ փրկությամբ Տեր Հիսուս մեզ ինչից ազատեց։ Ասեցինք, որ մեղքի դատապարտությունից, մահվանից ազատեց։ Ուր է ով մահ քո խայթոցդ, ուր է ով գերեզման քո հաղթությունդ։ Մահվան խայթոցը մեղքն է եւ մեղքի ուժն էլ օրենքն է, բայց գոհություն Աստծո, որ մեզ հաղթություն կտա Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Մահ ուր է քո խայթոցդ։ Քու ամբողջ կարողությունդ մարդու մարմինը գերեզման տանելն է։ Բայց Աստված մեզ նոր մարմին խոստացավ, փառավորյալ, հավիտենական, չծերացող, ցավ չունեցող, չհիվանդացող, հավիտյան մնացող մի մարմին։ Աստված մեզ ազատեց սատանայի իշխանությունից։ Նրանք, ովքեր Տիրոջը չեն եկած, սատանայի իշխանության տակ մնում են։ Գաղատացիս 1:12-14 համարները։ Գոհանալով Հոր Աստծուց, որ մեզ լույսի մեջ բնակող սուրբերի վիճակին մասնակից լինելուն արժանացեց, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից, այսինքն սատանայի, եւ իր սիրելի որդու թագավորությունը փոխադրեց, արդեն եղած վերջացած մի դեպք է սա։ Այս ամենի հետևանքով մենք ինչ ունեցանք սիրելներ, մեզ իշխանություն տվեց ինչ Աստծո որդիներ կոչվելու։ Հովանու 1:12 համար նրանք, որ անոր կհավատան, նրանց իշխանություն կտա Աստծո որդիներ կոչվելու։ Եվ սա երկիր մոլորակի վրա եւ ամբողջ տիեզերքի մեջ ամենամեծ կոչումն է Աստծո որդի կոչվել։ Ունես դու այդ կոչումը։ Եթե ունես, օրհնված ես, երանելի ես։ Եթե չունես, աշխատի որ ունենաս։
Եվ դա կլինի միայն հավատքով Հիսուսին կընդունես քո կյանքի մեջ, ամեն բան իր տեղը կգա։ Մնացած գործերը բոլոր Աստծունն են։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք հավատալու մասին, ասում ենք հավատա, մենք ի նկատի ունենք փրկարար հավատքի մասին։ Այսօր ինքնախաբեություն կա։ Այսօր մարդկության կարելի ասել 80% ասում են, դե հավատում ենք էլի։ Մենք էլ ենք հավատում։ Չեք լսել այդպիսի բաներ։ Բայց երբ որ երկու նախադասություն ես խոսում, արդեն զգում ես, որ չի հավատում, դա միայն շրթունքների խոսք է։ Ներկա ժամանակների մեջ սատանայի գործելակերպը տարբեր է։ Առաջներում ասում էր Աստված չկա, եւ մարդիկ մերժում էին, հիմա ասում է չէ կա, բայց դու էլ ես հավատում։ Սակայն դա փրկարար հավատք չէ նրանց համար։ Փրկարար հավատքը սրտի դուռը բանալ եւ Քրիստոս կյանքի մեջ հրավիրելն է։ Ոչ թե միայն ասել հավատում եմ։ Դա մարդկանց ավելի դարձնում է, երբ որ ասում են հավատում են, ուրեմն բարի մարդ է, ուրեմն գտածող մի անձնավորություն է, ուրեմն նրա հետ լավ է ընկերություն անել, բարեկամություն անել։ Դա նշան է, սակայն պահանջվում է փրկարար հավատք։ Մեռելների հարությանը հավատում ես։ Հավատում ես, որ Հիսուս Քրիստոս քեզ համար մեռավ եւ հարություն առավ։ Հավատում ես, որ Աստված սուրբ երրորդություն է։ Սրանք են գլխավոր հավատալիքները քրիստոնեության։ Երբ որ հավատքով Տիրոջը մոտենում ես, Աստծո որդի ես դառնում, Աստծո ընտանիքի մեկ անդամն ես դառնում եւ հավիտենականության ժառանգորդն ես դառնում։ Բարի լուր համար 3 երրորդ բարի լուր ունենք։ Տերը շուտով պիտի գա, Մարանաթա, եւ նրանք ովքեր որ համաձայն են, ինչ են ասում, ամեն Տեր Հիսուս, շուտով արի։ Երբ որ Տեր Հիսուս շուտով գա, այս գլխավոր ճշմարտությունները պիտի իրականանան։ Նախ ապաշխարած մարդկանց համար, ապա նաեւ չհավատացողների համար։ Տարբերությունը դուք տեսեք, տարբերությունը դուք գնահատեք։ Երբ որ Տեր Հիսուս երկրորդ անգամ գա, պիտի տեղի ունենա պատմության ամենամեծագույն դեպքը, հափշտակությունը։ Տեր Հիսուս պիտի գա իր մարմինը կազմող եկեղեցին վեր առնելու համար։ Ապացույցը առաջի Թեսաղոնիկեցիս 4:15-16 համարները Տերը ինքը հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողով երկնքից պիտի իջնի եւ նախ Քրիստոսով մեռածները հարություն պիտի առնեն եւ նրանք ովքեր որ ողջ են մեկ ակնթարթի մեջ պիտի ապշտակվեն Տիրոջ առջև ելնելու եւ հավիտյան Տիրոջ հետ պիտի լինեն։ Ահա ձեզ խորտ մը կբանամ, որ աչք գոցել բացելու մեջ պիտի հափշտակվեք Տիրոջ առջև ելնելու։ Սա խորտ է տրված։ Այսինքն շատերի համար ծածկված մի բան է, բայց նրանք ովքեր որ Քրիստոսին են գալիս, այս ճշմարտությունը իմանում են։ Ապա հափշտակությունից հետո գործերի քննությունը Քրիստոսի ատյանը լինելուց հետո մենք 7 տարի երկնքում պիտի հայտնվենք Գառնուկի հարսանիքին։ Տեր Հիսուս իր հարսի հետ պիտի միանա։ Ինչ երանելի պիտի լինի այդ օրը։ 7 տարի Գառնուկի հարսանիքը պիտի տեղ ունենա, Հայտնություն 19-րդ գլուխ եւ 9 համար եւ գրված է. երանելի են բոլոր նրանք, ովքեր որ Գառնուկի հարսանիքին կանչված են։ Դու այդ հրավերք ունես։ Եթե ունես, երանելի ես։ Եթե չունես, Աստված պատրաստ է հրավիրատոմսը տալու քեզ։ Հաջորդը 7 տարվա այդ հիանալի հարսանիքից հետո Աստծո եկեղեցին միլիոնավոր սուրբ հրեշտակների ուղեկցությամբ պիտի գա երկրի վրա հազարամյա թագավորությունը մտնելու։ Տեր Հիսուս Երուսաղեմի մեջ նստելով իր թագավորությունը պիտի հաստատի եւ աստվածապետական թագավորություն պիտի լինի դա երկաթյա գավազանով, այսինքն աստվածապետական, աստվածային օրենքներով արդարությամբ եւ սրբությամբ ու ճշմարտությամբ երկրի վրա 1000 երկար տարիներ թագավորություն պիտի հաստատի։ Որից հետո նոր երկինք եւ նոր երկիր, որի մեջ արդարությունը կբնակվի։ Մեր պատկերացումներից դուրս են այս ամենը։ Սակայն մենք
հավատում ենք այս ճշմարտություններին, որովհետև Աստծո անսուտն շրթունքներով սրանք խոսվեցին մեզ։ Եվ մենք այդ հազարամյայի մեջ թագավորներ եւ քահանաներ պիտի լինենք։ Հազարամյայի ժամանակ դա իրականություն պիտի դառնա։ Ուրեմն այս բոլոր նրանց, ովքեր ապաշխարել են եւ Քրիստոսին որպես Տեր եւ Փրկիչ ընդունել են։ Բայց նրանք, ովքեր այս բանը չեն արել, տեսեք, թե ինչ է նրանց սպասում։ Հափշտակությունից հետո անմիջապես երկրի վրա պիտի հայտնվի նեռը, քանզի չհավատացողները երկրի վրա պիտի մնան։ Նեռը հակաքրիստոսը սատանայի որդին պիտի հայտնվի 7 տարվա համար։ Մենք 7 տարի երկնքի մեջ գառնուկի հարսանիքի մեջ ենք։ Նրանք երկրի վրա պիտի մնան եւ այդ տարիները սարսափելի պիտի լինեն։ Մարդիկ մահը պիտի փնտրեն ու չեն գտնելու։ Լեռները պիտի ասեն մեր վրա լեցվեք, մեզ ծածկեք, հնարավորություն չկա։ Ասում է ցավից մարդիկ իրենց լեզուները իրենց բերանների մեջ պիտի ծամեն։ Ահա որ պիտի լինի այդ տարիները երկրի վրա, ահա որ, եւ ների ձեռքով միլիոնավորներ, 100 միլիոնավորներ, միլիարդավոր մարդիկ պիտի մեռնեն։ 1/3 պիտի կտրվի, գրված է։ Սարսափելի օրեր են սպասում երկրի վրա, այնպես որ այն լավատեսությունը, որ շուտով շատ լավ պիտի լինի, եւ գիտեք, ազատ որմնադիրները այսօր այդ գործընթացը կատարում են, որպեսզի ի վերջո հայտնվի հակաքրիստոսը, որ միանձնյա երկրի վրա պիտի թագավորի 7 սարսափելի տարիներ։ Եվ դրանից հետո 7 տարուց հետո եւ հազարամյան լրանալուց հետո Ճերմակ հատորի դատաստանը կա չհավատացողների համար եւ գրված է, որ հայրը մեկը չի դատում, այլ բոլոր դատաստանը իր որդուն է տված, որպեսզի բոլորը որդուն պատվեն։ Այն օրը ամեն ծունկ պիտի ծռի եւ ամեն լեզու պիտի դավանի, որ Հիսուս Տեր է, Հոր Աստծո փառքի համար, բայց արդեն ուշացած է։ Այդ ամենը պիտի կատարվի այս կյանքի մեջ, քանի դեռ գիտակից ենք եւ ողջ ենք։ Մահվանից հետո գործ, խորհուրդ, որևէ բան չկա, վերջացած է։ Ուրեմն ընտրությունը, որոշումը այս կյանքի մեջ է։ Ուշացած այդ զղջումը ոչ միտեղ չի տանում։ Տեսեք, թե մարդիկ ուր պիտի հայտնվեն դժոխք, ապա ծծումբով այրված կրակի լճի մեջ։ Ուրեմն կարճ ձևով ձեզ ներկայացրեցինք այդ երկու իրավիճակները, որ պիտի ունենան հավատացյալները եւ նրանք, ովքեր որ Քրիստոսը մերժում են, որպես իրենց Տերը եւ Փրկիչը։ Որն է քո ընտրությունդ։ Դու որ խմբի մեջ ես։ Եթե դեռևս դու Քրիստոսինը չես ապաշխարել, ճշմարտապես իրեն չես եկել, այսօր լավագույն իրավիճակն է։ Աստծո խոսքը լսեցիր, սիրտդ մի խստացրու, բացիր այսօր։ Քո սիրտը Տիրոջ առջև բացիր եւ քեզ համար սքանչելի ապագա է խոստացված։ Աստծո ծրագրերը քեզ համար բարի է համարեն եւ ոչ թե չարի։ Ուստի առիթը գործածի քո փրկությունդ ունենալու համար։ Տերը թող քեզ իմաստություն տա, որ այդ գործը անես պարզ աղոթքով Տիրոջը գալով, խոստովանելով քո մեղավոր լինելդ եւ ընդունելով նրան որպես քո Փրկիչդ եւ Տերդ։ Իսկ նրանք ովքեր որ ապաշխարած են տարիներ շարունակ հավատքի կյանքը իրենց ապացուցած է իրենց ապաշխարած լինելը, օրհնված եք դուք բոլորդ, երանելի ձեզ, որտեղ այդ սքանչելի ապագային մասնակից եք։ Տերը թող օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին ամեն։